Olha.
Երրորդով մի 120 չէր կարելի։ Դե հաստատ։ Ես ավտոն ես վիճակին։ Անջատա ծաղակ ու նյատրը։ Տարելեն արդեն Երևան։ Այս կողքով ավելի լավ կմտնենք։ Զադնի գա, Պերիդոկով մտնենք սարանքը։ Չափարից ո՞նց անցնելու։ Պարիգոն։ Պարիգոն։ Հլո։ Հանդնայինք ո՞նց կարանք ես ավտոն հանել։ Այս տեղ տես գան, դե տրուբակա։ Ես մտնես ես բանի տակը, ասես։ Քաշու, հա՞։ Ես մտնես, մտնես սրատակից ենք ուղիղ կայնը։ Ապեր հնարավոր չէ, այդքան երկար տրոսով լիջոտ են, նրան չի կարա քաշել։ Ոչ մի ձևի փորձենք, բայց անիմաստ է, ես գիտեմ, էլի չի անել։ Ապեր մի հատ տեխնիկա պետք, քաշենք, հանենք, ստիակ։ Ախպեր, ասենք մնայ, ոսենց գա մտնի ինդե։ Չի կարելի, ախպեր, լես պատին տրուբին։ Պատին չէ, ստեղ գա, ասենց գա զադնի։ Չեմ ախպեր։ Կարանք ես սետք են, հետ քաշենք, ակուրատնի, քաշեն հանեն, էլի։ Հալ ենք ենք պայես։ Որդ է։ Այսենց իշնելու տեղ չկա։ Ամիհատերան Շոշը շոշից հետո կարենաս դու տանես, հա։ Ուրիշ տարբերակ չկա սրան։ Ну, что?